Ձեր սպասելիքներն արդարացվել են, թե ոչ։ Արդարացվել են, դեռ ավելին պիտի լինեին, քան 49%-ը, որքան հիշում եմ։ Սպասելիքներս մեծ են, պայքարել եմ, պայքարում եմ եւ պիտի պայքարեմ։ Ընտրություններին մասնակցել էիք։ Անպայման մասնակցել եմ եւ հորդորել շատ շատերին եւ օգնել իմ նախընտրած ուժին հաղթանակ տանելու առօրյա խոսակցությունների մեջ, փողոցներում, որպես ինքնակամ քարոզիչ։ Աշխատել եմ, շատ եմ աշխատել եւ այսպես փողոցային երթերի ժամանակ հանդիպել ընդդիմադիր կոչվածներին, մասնավորապես Ուժեղ Հայաստանի եւ Հայաստան դաշինքի ներկայացուցիչներին եւ ըստ արժանվույն պատասխաններ տվել կենդանի այսպես համպատրաստից։ Կարծում եմ դա մեծ գործ է, քվեաթերթիկներ եմ բաժանել, նպաստել։ Ընտրությունների արդյունքներից գոհ եք։ Ընտրությունների արդյունքներից գոհ եմ այնքանով, որ հաղթանակը մերն է, բայց կուզենայի ավելին լիներ։ Ինչպիսի Հայաստան եք տեսնում ապագայում։ Հայաստանում տեսնում եմ եւ իմ էջում էլ գրառում եմ կատարել, տեսնում եմ Հայաստան ինքնիշխան, արդարամիտ, արդարացի եւ զերծ թելադրանքներից արտաքին։